Երկար ու բուրուն ծափահարություններով դահլիճը բաց չէր թողնում տաղանդավոր ջութակահարին։ Սերգեյ Խաչատրյանը Լոս Անջելեսում էր Հայաստանի անկախության 25-րդ տարեդարձի առիթով։ Հայաստանի գլխավոր հյուպատոսության և Իրանահայերի միության համատեղ ջանքով կազմակերպված համերգային երեկոն դարձավ մեր երկրի անկախությանը նվիրված հոբելյանական միջոցառումների շարունակությունը, ընդ որում ոչ վերջինը։ Չնայած համերգների խիստ ժամանակացույցին, Սերգեյը սիրով էր ընդունել Հայաստանին նվիրված համերգին մասնակցելու հրավերը, սիրով եկել Լոս Անջելես, վստահ, որ իրեն անհամբեր սպասում են։ Լինելով հայ, կարծում եմ, որ մենք միշտ պետք է փորձենք մեր ավանդական միջոցառումները նշել, և եթե դա հայ երաժիշտները չպետք անեն, արդյոքով պետք անի։ Լոս Անջելեսի հանդիսատեսի հետ ինձ զգում եմ ինչպես Հայաստանում։ Գիտես, որ քո ժողովուրդն է, դահլիճում քո մարդիկ են, ասում է Սերգեյ Խաչատրյանը, ու դա յուրահատուկ կապ է ստեղծում դահլիճի հետ, որն ուրիշ ոչ մի տեղ չկա։ Ջութակահարը Հայաստանում կայացած համերգից հետո նույն ջերմությունը վայելեց օվկիանոսի այս կողմում։ Հաճիքով եմ գնում Հայաստան և լինում ընդեղ և նվագում իմ ժողովրդի համար, քանի որ դա զգում ես, որ դա քո հողնակը, քո հայրենիքն է և քո մարդիկ են, որոնց որ դու պետք է նաև այդ հաճիքը պարգևես, եթե կարող ես։ Ուզում եմ բացի նրանից, որ ժողովրդի դա ջերմությունն է, որը որ ես կամաթե ակամա անկալում եմ, բայց նաև ես կարծում եմ, որ իմ մոտեցումն էլ է փոխվում, երբ որ ես գիտեմ, որ ես իմ մարդկանց համար եմ նվագում և իմ ունկնդիրը հայր են, և դրա համար ես կարծում եմ այդ ամբողջը միասին դառնում է մի հատ առանձնահատուկ զգացմունք, որը որ ուրիշ երկրներում չկա։ Հայրենիքը միայն համերգներով հանդես գալու կամ կարճատև այցերով մեկնելու վայր չէ։ Դժվար է վայելել, երբ գիտես կան խնդիրներ, ասում է երաժիշտը։ Այդ դժվարությունների արվեստին վերաբերող մասը նաև իրենն է համարում։ Սերգեյ Խաչատրյանը մտադիր է ինչ-որ ժամանակ Հայաստան վերադառնալ, ոչ միայն համերգ տալու, այլև դասավանդելու առաքելությամբ։ Եթե դու ուզում ես իսկականից կրթես, դու պետք է նվիրես քո ամբողջ ժամանակը դրա։ Իսկ այս վիճակում, ոնց որ իմ մոտ հիմա է իմ կարիերայով, դա ցավոք սրտի հիմա այս ժամանակում հնարավոր չի, բայց միգուցե ապագայում կկարողանամ մի բան անել։ Լոս Անջելեսի հանդիսատեսի ուղղությամբ հաճախ են ակնարկներ հնչում միայն որոշակի ժանրի սիրահար լինելու մասին։ Սերգեյ Խաչատրյանի համերգի հանդիսատեսը հակառակն ապացուցեց ու վկայեց համայնքում բարձրակարգ երաժշտության հաճախակի երեկոներ կազմակերպելով այդ որակը գերիշխող դարձնելու անհրաժեշտության մասին։ Անդավարված են երաժիշտները, որտեղ հասավ իհարկե ի վերջո նպատակը, որ հանձնվում է դա ժողովրդին և ստանում է այդ ամբողջ աշխատանքը իզուր չի և արվել։ Սերգեյ Խաչատրյանը և Բելֆրի սիմֆոնիկ նվագախումբը դիրիժոր Միքայել Ավետիսյանի ղեկավարությամբ հանդես եկան հատուկ ընտրված ծրագրով։ Հայաստանի անկախության 25-րդ տարեդարձին նվիրված համերգի ավարտին, արձագանքելով չդադարող ծափերի տարափին, Սերգեյ Խաչատրյանը կատարեց Կոմիտասի ծիրանի ծառ ստեղծագործությունը ու հրաժեշտ տվեց կրկին վերադառնալու խոստումով։ Լիլիթ Ցետրակյան, Խաչատուր Մարտիրոսյան, Առաջին ալիք, Միացյալ Նահանգներ։